Այսօրվա համար ես իրանց տեղը քեզ կներես եմ ասում նորից։ Ներել չներելու հարց չկա։ Մենք մի ընտանիք ենք դառնալու։ Ես ուղղակի ուզում եմ իրանք վերջնականապես հասկանան, որ ես մինչև վերջ պայքարելու եմ մեր սիրո համար։ Քեզ շատ սխալ պահեցիր, Սեմ։ Պետք չէր այդ աղջկա հետ տենց խոսել։ Մերի, դու մեջ մի ընկի։ Ես չեմ կարող մեջ չընկնել, որովհետև հարցը մեր հորն ա վերաբերում։ Նախ իր մեջ գնում ես, միշտ էլ ոչխարների ճակատն ես պաչում, մեզ էլ փորն ես տալի։ Ինչ ա նշանակում հիշում ա։ Ուրիշ բաներ չի պատմել։ Ուրիշ բաներ դու պիտի պատմես պապի։ Յա, ես եկել ես բարեկամական կապերդ վերականգնես, կամաց-կամաց հետները ծանոթանաս։ Օղակը շատ ա արդեն սեղմվում։ Զանգի, զանգի, ես դրա ձենը պիտի լսեմ։ Ձենը շատ հետաքրքիր ա։ Գուցե այս ամեն ինչը իրանց համար շատ նոր ա ու իրանք չեն կարողանում համակերպվել, իրանց ժամանակ ա պետք։ Լուրջ եմ ասում, ոնց որ Անգելինան հետս խոսա։ Կարելի ասել սարսափում եմ ստեղծված վիճակից ու սպառնացող վտանգից։ Մենք ոչ մի բան էլ չենք կարող փոխել։ Ես ապրել եմ վրեժով, որ դու մի օր կանգնես իմ դիմաց։ Դե մի կանգնած եմ, հետո ինչ։ Ու հետո էն, որ ես ապրել, արթնացել, քնել եմ էս պահի համար։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։